Ռոբոտաշինության ենք, ուրեմն գործ ունենք ռոբոտների հետ։ Այլ կերպ ասած, ստեղծում ենք ինքնավար մեքենաներ, որոնք կարող են մեզ օգտակար լինել, մեզ համար վտանգավոր, անհնարին, ինչ չէ նաև ձանձրալի իրավիճակներում։ Դասընթացի առաջին փուլում մենք աշխատում ենք NXT ծրագրավորման գործիքով։ Կառուցում ու փորձարկում ենք պարզ Lego ռոբոտներ, աշխատում ենք շարժիչներով և տարբեր սենսորներով։ Երկրորդ մակարդակում արդեն հմտացած նախագծում ենք բարդ մոդելներ և աշխատելով փոքր խմբերով LabVIEW ծրագրավորման գործիքով կառուցում ենք դրանք։ Վերջում իրականացնում ենք միմյանց հետ համագործակցող հեռակառավարվող ռոբոտների նախագծեր։ Հրապարակավ ներկայացնում ենք ավարտուն աշխատանքը, սովորում ենք աշխատելով։